Ես երբեք չեմ պատրաստվում լինել Ռուսաստանի փաստաբան, մեկ։ Երկրորդ, ես ընդհանրապես խոսում եմ հետևյալ իրողության մասին։ Նիկոլ Փաշինյանը իրենց ամբողջ պրոպագանդան միշտ ասում են, բայ ինչ անենք, լավ, որ ասենք զիջումների են գնում, չունենք, դաշնակիցներ չունի Հայաստանը, ինչ անենք։ Բայց իրանք մոռանում են, որ այդ իրավիճակը, որ Հայաստանը դաշնակիցներ չունի, որը իրանք հաստատագրում են, իրենք են ստեղծել, որովհետև մինչև 2020 թվականը, 20 թվականը, երբ որ պատերազմը սկսեց, Հայաստանը ուներ դաշնակիցներ, եւ այդ 3 գերտերությունները, որոնք Մինսկի խմբի համանախագահությունն էին կազմում, դրանք դաշնակիցներ էին, ու առաջին հերթին այն հարցում, որ իրանք զսպում էին Ադրբեջանին ագրեսիա կատարելու այդ բանից, մտքից, նրանք չէին թույլ տալիս Ադրբեջանը ծավալի հարձակում կամ փորձ լուծելու Ղարաբաղյան խնդիրը ուժով, չէին թույլ տալի։ Դա իրանց ֆունկցիան էր, դա իրանց առաքելությունն էր։ Այդ 3 երկրներ ունեն շատ կարևոր հայկական համայնքներ, որոնք ունեն ազդեցություններ այդ երկրներում։ Իրենք 3-ն էլ կներեք մի վիճակում, երբ որ ռազմական բալանսը վաղուց արդեն թեքված էր Ադրբեջանի կողմ, կատարում էին Ադրբեջանի զսպման գործառույթ։ Բայց երբ որ Նիկոլ Փաշինյանը մերժեց բանակցությունները, մերժեց 2019 թվականի հոյակապ պլանը, ինքը, ու դա է իր գլխավոր հանցագործությունը, զրկեց այդ դաշնակիցներին զսպման մեխանիզմները գործածելու կարողությունից։ Այդ պահից Հայաստանը կորցրեց այդ 3 դաշնակիցը։ Այդ պահից։ Եվ ընդհանրապես մի բան էլ ձեզ ասեմ, եթե ինչ-որ երկիր, ասենք գերտերություն, ձեր նկատմամբ վատ է վարվում, դա իր մեղքը չի։ Համենայնպես մենք Հայաստանի քաղաքացիները այդ հարցի, այդ խնդրի համար պետք է հարց տանք մեր ղեկավարին։ Դու ես արել այնպես, որ կորցրել ես այդ դաշնակիցներին, այդ դաշնակիցները եղել են, դու իրանց կորցրել ես։ Այն խնդիրը, որ ինչ-որ մեկը այլևս մեր դաշնակիցը չի, դա քո կատարված հանցագործության հետևանքն է։ Դու հենց դրա համար չպետք է մնաս դու կառավարման ղեկին։ Բանի պետության ղեկավարի գործունեության իմաստը ու առաքելությունը ո՞րն է։ Ստեղծել դաշինքներ, բարեկամական հարաբերություններ զարգացնել, ստեղծել բալանսներ, զսպել հնարավոր բաները, պատերազմները, այդ դաշինքների շնորհիվ։ Նիկոլ Փաշինյանը եկավ ու այդ ամբողջ համակարգը քայքայեց։ Ընդ որում ես կարամ ասեմ, էլ ինչ քայլերով, բայց այս մի քայլը լրիվ բավարար է։ Այդ 2019 թվի պլանի նկատմամբ իր պահվածքը, երբ որ ինքը ոչ մի պատասխան հիմա պարզվում է, դիվանագիտական կանալներով չի տվել ու գնացել է Ստեփանակերտում, ի պատասխան իրան ուղարկված պլանի հայտարարելը, որ Արցախը Հայաստանը է վերջ, դրանով ըստ էության հայտարարելով, որ ես թքած ունեմ ձեր 3 գերտերություն դաշնակիցների վրա։ Այդ արել է Նիկոլ Փաշինյանը։ Դուք, ես հայ ժողովրդին իսկապես առաջարկում եմ ընտրել այնպիսի ղեկավարներ, որոնք կարող են դաշնակիցներ ստեղծել, կարող են թշնամուն դարձնել դաշնակից, ոչ թե դաշնակցին վերածել թշնամու, ինչ որ անում է Փաշինյանը։ Այդպես ղեկավարներ պետք է ընտրել։ Եվ երբեք պետք չի դնել մեղքը ինչ-որ մի պետության վրա։ Դու ես մեղավոր։ Դու չկարողացար վարես քաղաքականություն, դու չկարողացար վարես դիվանագիտություն, որը պետք էր Հայաստանի։ Հետևաբար հեռացիր։